Ունեմ 5 երեխա, ապրում էի Դոմիկում, շատ վատ պայմաններում։ Ի հայտ եկավ Սամվել Կարապետյանը, ապահովեց բնակարանով։ Սամվել Կարապետյանը ուզում է բազմազավակ ընտանիքներին օգնի։ Մի պահ չհավատացի, բայց հետո անակնկալ եկավ։ Դոմիկում շատ դժվար է, շատ-շատ ահավոր դժվար է երեխաների հետ։ Ամենակարևորը, որ ունենաս քո գլխին կրիչ, քո երեխան ապահով լինի։ Վանաձորում և Լեննականում 19 թվին տասնյակ ավելի ընտանիքների ապահովեց Սամվել Կարապետյանը բնակարաններով, 20 հազար և ավելի բնակարաններ խոսք ա տվել, որ պիտի ինքը ապահովի, ու համոզված եմ, որ ինքը հաստատ կապահովի, որովհետև առանց խոսք տալու այդ տասնյակ ավելի ընտանիքների, որ հանել այդ դժվարություններից, կհանի և մի խոսք տված վախտը։ Այս պահին դեռևս ապրում են 400 և ավելի ընտանիքներ, են էլի իրանք ունեն օգնության կարիք։ Սամվել Կարապետյանն ընտանիքներ կար, 10 ընտանիք, այդտեղից հանեց ինքը, որ իրանք էլ էին շատ-շատ-շատ վատ պայմաններում ապրում։ Իրանք էլ էլի ունեին 4 և ավելի երեխաներ։ Մեզ բախտ վիճակվեց, որ դուրս գանք այդ դոմիկից։ Իրա մարդ կերպարը շատ մեծ է։ Ամեն քայլափոխի կարանք իր արած գործերը տենանք։ Տնից դուրս ենք գալի, մեր կողքի շենքերը գազաֆիկացումը ինքն ա արել։ Այս երկու շենքի գազաֆիկացումը Կարապետյաններին։ Շնորհակալ եմ։ Որտեղ էլ դիմել ենք, արդյունք չի եղել, բայց Սամվել Կարապետյանը մեր գործը արել է, մենք շատ շնորհակալ ենք։ Մեծ բարերար։